Խորհրդարանի տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրացման հարցերի մշտական հանձնաժողովը քննարկում էր ԱՊՀ մասնակից պետությունների մոդելային միգրացիոն նախագիծը։ Միգրացիոն ծառայության ղեկավար Արմեն Ղազարյանն ասում է, հիմա նպատակահարմար չէ ստեղծել միգրացիոն օրենսգիրք, հատկապես երբ ԱՏՄ անդամ երկրներն այս ոլորտում ունեն տարբեր կարգավորումներ։ Ունենք փախստականների և ապաստանի մասին օրենքը, ունենք քաղաքական ապաստանի մասին օրենքը և ունենք բնակչության տեղաշարժը և բնակչության հաշվառումը կարգավորող մի շարք այլ օրենքներ, այդ թվում ռեգիստրի մասին օրենքը և այլն, որոնք տարաբնույթ են և տարասեր։ Ըստ այդմ, որքանով է նպատակահարմար ունենալ միգրացիոն օրենսգիրք, եթե մենք դժվարություն ենք ունենալու այդ բոլոր օրենքները մեկտեղելու։ Ղազարյանն ասում է, իրենք հիմա քննարկում են մեր երկրում օտարերկրացիների մնալու ժամկետների, աշխատանքային պայմանների վերանայման հարցը։ Միգրացիոն ծառայության ղեկավարի խոսքով փորձում են այնպես անել, որ այդ օրենքները խիստ չլինեն։ Զուգահեռ աշխատում են ԵԱՏՄ տարածքում մեր քաղաքացիների մնալու և աշխատելու հարցն էլ կարգավորել։ Օրինակ, ուզում են վերացնել Ռուսաստանի տարածք մուտք գործելիս 180 օրվա ընթացքում անարգել 90 օր մնալուց հետո անպայման սահմանը հատելու պահանջը։ Այլապես ինքը կենթարկվի վարչական պատասխանատվության, կարող է ենթարկվել նաև վարչական վտարման մուտքի արգելքով 1-ից 3 տարի այդ պարագայում։ Ինչպես է մեր գործընկերների վերաբերմունք էս հարցին, արդյունքներ կան նկատելի, ինչպես են նրանք ընդհանրապես սրան վերաբերվում, թե դեռ չկան։ Կարծես թե կոնսենսուս կա, ասում է Ղազարյանը։ Հանձնաժողովի նախագահ Միքայել Մելքումյանն էլ վերջին օրերին ավտոմեքենաների վաճառքից բարձրացած հայ-ղազախական աղմուկը հաշվի առնելով ասում է, հաշվառում հասկացության հետ կապված տար ընթերցումներ կան։ Հիմա այն վերջին քննարկումները, որ եղան ԵԱՏՄ նաև կոլեգիայում, նաև ուրեմն հաշվառում ինստիտուտի չկայացած լինելու խնդիրն է, ինչ նշանակում հաշվառում։ Մեր մոտ մի բան է, Ռուսաստանում այլ բան է, Ղազախստանում մեկ այլ բան է, այսինքն, բայց այստեղ ես ուզում եմ արձանագրել որպես պրոֆիլային հանձնաժողով, որ որևէ կերպ մեր քաղաքացիները, ովքեր որ ավտոմեքենաներ են ներկրել, հետո դրանք վաճառել ուրեմն Ղազախստանի քաղաքացիներին, իրավական առումով որևէ խնդիր այստեղ չունեն։ Մարդիկ հաշվառվել են, հաշվառման հիման վրա են արդեն Ղազախստանի քաղաքացիները վերաարտահանել մեքենաները դեպի Ղազախստան կամ այլ տեղեր։ Եվ հաշվի առնելով ԵԱՏՄ շրջանակներում ցանկացած ապրանքի ծառայության, այդ թվում միգրացիոն ազատ տեղաշարժ իրավունքը, թե ինչքան է օգտագործում, սա երկրորդ խնդիրն է։ Իրականում այո, կա այդ խնդիրը, որ մեզ մոտ հաշվառումների հետ կապված մենք չունենք լավ վիճակագրություն և չունենք լավ տեղեկատվություն։ Այս առնչությամբ հիմա որոշակի այսպես նախապատրաստական աշխատանքներ իրականացնում ենք։ ԲՀԿ-ական պատգամավոր Սերգեյ Բաքրատյանն էլ նկատեց, թե որպես ամենամեծ սփյուռք ունեցող ժողովուրդ, ԵԱՏՄ-ում պետք է շահագրգռված լինեն մեզ հետ հարաբերությունները լավացնելու։ Միգրացիոն քաղաքականության ասպարեզում խիստ կարևոր են հայկական իրականությունը։ Եվ այստեղ ես պետք է խնդրեմ պարոններ քննարկի, որ լսում ենք կազմակերպել։ Մենք առաջ ենք, մինչև մոդելային օրենքը մտնի ուժի մեջ, մենք առաջ ենք գուցակրենք մեր խնդիրները, որ հետևից չգնանք հետագայում Պարոն Ղազարյան, օրինակ, դու գիտեք, որ լուրջ պրոբլեմա, որ եթե Ռուսաստանում ասենք, թե խախտում ա եղել, ավտոճանապարհային երթևեկության չի վճարվել կամ ուժ ա վճարվել, կամ ինչ-որ համակարգում ինչ-որ պրոբլեմ ա մնացել, դուրս ես եկել, հետ գալուց պրոբլեմ ա առաջանում, դու չես կարող մտնես, չէ՞։ Այդպեսի երևի բազմաթիվ դեպքեր մենք ունենք, մենք պետք ա կարողանանք այդ սինխրոնիզացիան փոխադարձանենք, որպեսզի այդ բարիերները, արգելքները, ասենք մի փոքր ինչ-որ բաների պատճառով կարողանա երևա և մեր էլեկտրոնային ծառայությունը, դրա համար շատ կարևոր է, դա օդի համար չենք ասում, թվային օրակարգը, այսօր թվում է թե թվային օրակարգը որնա որ բան, բայց էլեկտրոնային հետագծելիություն լինի, այսինքն մեր համակարգիչը տեղում ցույց տա, որ ընկեր, դու այսպեսի խնդիր ունես։ Հանձնաժողովի անդամները Ռուսաստանի մարզերի հետ գործակցության համար ենթահանձնաժողովի կազմ հաստատեցին։ Մարմինը կղեկավարի Իմքայլական Վաղարշակ Հակոբյանը, կունենա 5 անդամ խորհրդարանական 3 ուժերից՝ Բարգավաճ Հայաստան խմբակցությունից, Լուսավորից ու Իմքայլից։ Աիդա Կարապետյան, Արմատ Թովմասյան, Էպիկենտրոն։